Սարի պես սուսերին ծանրացած ցավը Ռոմապապը պարպում է կարճ հոգոցով, տանեցիների աչքից հեռու, միշտ առանձին, նրանց հատկապես թոռների ներկայությամբ աշխատում է դեմքը ժպիտով պահել։ Ինչ արեմ, մա տաղրին, ուժե եղած է, եղելա, հետ չես դարձնի, պիտի ուժեղ մնանք, մոնես երեխոցը տերություն անենք։ Ստեփանակերտից Արագածոտնի մարզ գյուղանտառուց 3 օրում են հասել հոգեմաշ ճանապարհը, յետևում թողած շենտ ու տեղ կարողացել են հաղթահարել միայն գիտակցումով, որ Հայաստան են գալիս հայրենակիցներն են դիմավորելու։ Շատ եմ շնորհակալ մի հայ ժողովրդից, որ այս լոբեին կանաթ են մեր թիկունքում, եթե էտել չիներ, այն վաղթը կողոսապեինք։ 14 հոգով կինը, 2 որդիների ընտանիքները, նաև նրանց մոտ ընկերն իր ընտանիքով տեղավորվել են Անտառուտ գյուղի այս առանձնատանը ժամանակավոր։ Ստեփանակերտի իրենց սեփական տանդուրը շենքում վերջին փակողներից են եղել, երբ էլ հնար չկար մնալու։ Լուսնե թողեցի միացրած, որ ես իմ ձեռով չմարիմ իմ տան լույսը, ու տենց դժվար դուրս եկանք։ Ավտոմատի կրակոցները մենք լսում ենք մեր տնից, արդեն ավտոմատի պատոն են գտել մեկ ռիշի մոտից։ Այս տունը վարձակալել են դեռ 3 ամսով, մինչև փոքրինչ ուշքի կգան, կհավաքվեն ու կհասկանան ոնց ապրել հետո։ Գումարը դեռ չեն տվել, սպասում են, մինչև կառավարությունը փոխանցի ֆինանսական առաջին աջակցությունը 100 հազարական դրամները։ Ապա նաև հենց վարձակալության ու կոմունալ ծախսերի փոխհատուցում կարվի յուրաքանչյուր անձի հաշվով ընդհանուր 50 հազար դրամ։ Առաջիկա ամիսների ծախսերը գոնե կհոգան, մինչև գործ կգտնեն, կաշխատեն ու կփորձեն ստեղծել նորից զրոյից։ Մտածում ենք մեր համար աշխատանք գտնենք, տեսնենք էլի տեսամասնագիտության միջ աշխատանք կարող գտնենք։ Ֆիզկուլտուրայի ռազմագիտություն, տեսնենք ինչտեղ կա ասած, կդասավանդենք։ Տանը 4 դպրոցահասակ ունեն, առաջին օրն է, այսօր դպրոց են գնացել հենց գյուղում, Անտառուտում։ Տասնամյա սևակը տպավորություններից զգոհ է, դպրոցական առաջին օրն ամփոփում է լակոնիկ։ Զրուցել ենք, խաղել ենք ու դաս ենք արել։ Լեռնային Ղարաբաղից բռնի տեղահանված և Հայաստանում հաշվառված անձանցից յուրաքանչյուրին անկախ տարիքից 100 հազար դրամ միանվակ աջակցություն տրամադրելու կառավարության որոշումը հաստատվել է հոկտեմբերի 3-ին։ Հոկտեմբերի 6-ից առաջին փոխանցումներն են արվել։ Դեռ չեն հասցրել հաշվառվել, նրանց կխնդրենք հնարավորինս շուտ հաշվառվել ցանկացած համայնքապետարանում Հայաստանի մարզերի կամ միգրացիոն ծառայության ազդագրային բաժիններ մոտենան և անցնեն այդ հաշվառումը, որպեսզի ներառվեն այս ցանկում։ Գումարները հատկացվելու են անկանխիկ, նրանք ովքեր չունեն վճարային քարտեր, կարող են դիմել նախընտրելի բանկ, ստանալ քարտ անվճար։ Ընդհանուր 400 000 մեր հայրենակիցներից մեր հաշվարկով արդեն 55 000-ը մոտ ունեն վճարային քարտեր և 30 000 անչափահասներ ունենք։ Այս սոցիալական աջակցությունը վճարվելու է ծնողներին մորը։ Կարելի ասել, որ 85 000-ի դեպքում արդեն ունենք հարցը լուծված։ Գումարը ցանկության դեպքում կանխի կարող է ստանալ միայն 75 տարեկանը լրացած, նաև առաջին, երկրորդ խմբի հաշմանդամություն ունեցող անձինք։